հուսավորեմ, հետոր բանսվերան առաջատիս նման, ձևը չատ որդասմատ երտել նման կնարկումներ։ Շնորհակալում եմ գործընկերներին, այդ հվում Արոն Թատրոմանասերյանին, այդ Լոբխանյանին։ Իդեք ես բոլորին իրական շնորհակալում եմ այս Թատրոմանասերյանի հետ կապված նոր իր խոսքի մեջ շատ առողջ քննարկումներ էր։ Շատ հաճախ նման քննարկումների ժամանակ ես տեսնում եմ մարդկանց, որոնք շատ վերացի դեմքերով խոսում ու կարծում են դրանով ավարտել են ամբողջ իրենց գործը, փառք ու պատիվ են իրենց տալիս իրենց, ու գնում են տներով, խորը քնելով։ Բոլորը խոսում են խելացի, գալիք պատերազմի մասին, գալիք ոտանգների մասին, պետականության, ազգի, ու խոսում են սրճարաններում նստած, Աբովյան փողոցի վրա տարբեր սրճարաններում, մոռանալով, որ այդ պատերազմը վերսկսվելու է 40 ժամը հեռավորության վրա իրենց սրճարանից, իրենց տներից։ Նստած բոլորը քննարկում են խելացի, ինչ կարող է լինի վաղը, երբ որ այսօրը իրենց կործանում են։ Գիտեք, խոսքս եզրափակելով մեր Թատրոմանասերյանը ասաց ազգային շարի գիտակցության մասին, որի մասին ես նույնպես ուզում եմ խոսել։ Ինչ է մեր պետական շարը և ինչ է մեր ազգային շարը։ Որպեսզի ունենանք տնտեսություն, պետք է ունենանք պետականության ժողովուրդ։ Եթե չունենք, մենք ոչինչ, ենք։ Եվ որ այսօր մենք խոսում ենք բոլորս գալի պատերազմի մասին, որը կարող է լինի այս գիշեր, որը չի բացառվում, ու բոլորը լավ գիտեք դա, այդ պատերազմը չի լինելու ինչ-որ մի բակում կամ մի շենքում, այդ պատերազմը լինելու է կործանարար մեր պետականության համար։ Իսկ ինչ ենք մենք անում ընդհանրապես, խոսում, քննարկում, թողում, գնում։ Ինչ ենք մենք մտածում, արդյոք գիտակցում ենք այսօրվա խնդիրները։ Նույն ագրեսոր ադրբեջանցի թուրքը խոսում են կոմունիկացիաների ապաշրջապատման մասին։ Բայց իրենք ոչ մեկ ոչ մի ապաշրջապատման գործընթաց չեն տանում։ Իրենց նպատակը մի բան է՝ զարդել նորից մեր հողերը։ Ապաշրջապատման անվանտակ դրում են զարդողական քաղաքականության։ Քոչվուրցևը 16-րդ դարում զարդեց հողերը, ինքը հայրճակեց իր պետականությունը, այլ չեմ խոսում Ադրբեջանի մասին, որը 1920 թվականին հստացվել։ Ոչ մեկ լինելով, ոչինչ չլինելով։ Ու հիմա շարունակում են զարդել։ Իրենց հետ ապաշրջապատում, այո, ճիշտ է, այս տարածաշրջանում, որպեսզի Արևմտյան Կովկասյան տարածաշրջանը զարգանա, որպեսզի ամբողջ աշխարհին լինի հետաքրքիր, պետք է միասնականություն և այլ և այլ։ Բայց արդյոք այն, ինչ որ առաջարկում են մեր ցեղասպան, մեր թշնամի պետությունները, որոնք և արբացուցեցին իրենց ցեղասպանությունը, ցեղասպան լինելը 44-րդ պատերազմի ժամանակ, հեռու չգնանք մի քանի օր առաջ, բոլոր դեպերով, բոլոր լրատվամիջոցներով տարածվում էր, ոնց են վերաբերվում մեր զինվորներին, մեր հայկանանց, որոնք երևարվել էին։ Հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը նոր հնարավորություններ և կամ նոր սպառնալիքներ և մարտահրավերներ։ Այսպիսին է չէ մեր միջոցառման անվանումը։ Ծրաշուժն չէ հավաքված քննարկելու։ Ես ուզում եմ, որ բոլորս հասկանանք ամենակարևորը, եթե մենք չպայքարենք մեր երկրի ու պետականության համար, եթե մենք պատրաստ չլինենք պաշտպանելու այդ թվում և արտաքին թշնամուդը, որը կանգնած է մեր սահմանին, առավել մտել է մեր սուվերեն տարածք, և եթե մենք չկարողանանք փրկել մեր պետականությունը ներսից, այն բոլոր ապազգայիններին հերսներով, որոնք չունեն մեր հայ ազգային շարի դիտակցումը, որոնք չունեն մեր հայ ազգային
մեր պետականության կարևորությունը ինձ համար չի, որտեղ սա ինձ պետությունը չի, ու ինձ ազգը չի, ինձ հողը չի, ուրեմն ոչինչ մենք չենք կարողանա անենք։ Ես շատ մեծ հույս ունեմ, որ մենք ստեղ, ստեղից այսօր գնալուց, բոլորս իմանալու ենք այս վայրկյանից սկսած ինչ ենք անելու, գործում քայլերով, անում մեր երկրի, մեր պետականության։ Բայց չեմ գնալու փակ ու պատիվ տալու մեզ, որ կարողացանք ստեղավորել խելացի դեմքերով բան խոսել, խելացի քննարկում անել ու թողել գնալ։ Մեր այսօրվա քննարկումը պետք է լինի գործնական, կոնկրետ քայլերով, հասկանալի և մեզ համար, և մեր համայնության, և մեզ բոլոր լսողների, այդ թվում կլինեն ռազմավարական դաշնակիցներ, հարևան պետություններ, ովքեր կլսեն մեզ։ Շնորհակալություն։